Հայաստան համահայկական հիմնադրամը 40 տոննա հումանիտար օգնություն է դրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մոտ 1000 ընտանիքի։ ԱՄՆ տեղական մարմինը հատկացրել է 5 միլիոն դոլար, որով իրականացվում է Հրատապ աջակցությունը։ Այն բաշխվում է Արարատի 220, Վայոց ծորի 100, Սյունիքի 320, Գեղարքունիքի 340 ընտանիքի։ Աջակցությունը ներառում է Պարեն, որը բրինձ, հնդկածավար, ձետ, թխվածքաբլի, թեյ, սուրճ, ինչպես նաև տնտեսական պարագաներ, որոնք անհրաժեշտ են առաջնային կարիքները հոգալու համար, և որը շատ կարևոր է մանկական սնունդ և հիգիենա։ ԱՄՆ տեղական մարմինը նաև նախատեսում է վերմակների և տաք հագուստի տրամադրում։ Առաջնահերթությունը տրվում է բազմազավակ հանրային օբյեկտում ապաստանած ընտանիքներին, նաև նրանց, ովքեր ունեն հաշմանդամություն։ Տեղահանության առաջին օրերին Ֆրանսիայի տեղական մարմնի ներկայացուցիչները Կորնիձորում և Գորիսում դիմավորել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքներին, տրամադրելով սնունդ, պարեն, վառելիք։ Հայաստան համահայկական հիմնադրամը իրականացրել է նաև իրավիճակի և կարիքների գնահատում։ Մենք այս աջակցությունը փոխանցել ենք մարզերում գործող և մեզ հետ համագործակցող ու շատ վստահելի հասարակական կազմակերպություններին, ովքեր որ տեղում արդեն պետք է բաշխումը կատարեին իրենց մոտ գրանցված և տվյալ համայնքում գրանցված արդեն բնակություն հաստատած մեր հայրենակիցներին։ Համագործակցել են նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ, որը հիմնադրամին է ներկայացրել բռնի տեղահանված ընտանիքների առաջնային կարիքները։ Հասարակական կազմակերպությունները, ըստ հիմնադրամի ներկայացուցչի, անցած շաբաթվանից բաշխում են հումանիտար օգնությունը։ Մարդիկ կան, որոնք հենց այնպես նույնիսկ առանց որևէ բանի են եկել։ Ուզում եմ հատուկ շեշտեմ նաև տաք հագուստը, որը շատ կարևոր է, որովհետև մեր մոտ արդեն եղանակները ցրտել են և դրա խիստ անհրաժեշտությունը կա։ Ես հուսով եմ, որ այս աջակցությունը ինչ որ չափով կմեղմացնի ճամբարակ մարդունի վարդենիս տարածաշրջան 2000-ից ավել տեղակայված արցախցիների համար։ Հիմնադրամի տեղական մարմինները այս օրերին անցկացնում են դրամահավաք միջոցառումներ, ֆոնետոններ, հասույթը ուղղելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կարիքներին։ Նոյեմբերի 23-ին տեղի կունենա հիմնադրամի ամենամյա հեռուստամարաթոնը, թեման սահմանային համայնքների զորացումն է։ Թեման շարունակվելու է ներառյալ նաև հումանիտար աջակցություն արցախցիներին, քանի որ նաև արցախցիները տեղակայվել են մեր մարզային համայնքներում, այսինքն ինչ աջակցություն էլ որ տրամադրվի մարզային համայնքներին, դրանից օգտվելու են նաև արցախցիները։ Բռնի տեղահանված անձանց խնդիրների լուծման համար հիմնադրամը ունի երկարաժամկետ հեռանկարային ծրագրեր, որոնք քննարկման փուլում են։ Մայա Խաչատրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։